Ղարաբաղի մշակութային ժառանգություն։ Արխալուղ։ Արխալուղը համարվում է Ադրբիջանում ամենատարածված հագուստներից մեկը։ Ինչպես անունն է հուշում, արխալուղը ամբողջությամբ ծածկում էր կանանց մեջքի մասը, բաց թողնելով մարմնի կրծքի մասը։ Արտաքին հագուստ հանդիսացող արխալուղը հիմնականում կարվում էր թանկարժեք կտորներից՝ թիրմա, տավտա, թաֆիշ, ատլաս, հարա, զարխարա և այլն։ Թևերի և դեկոլտեի ցալքավոր կնճիրներն էլ ավելի էին գեղեցկացնում այն։ Ղարաբաղի շրջանի արխալուղներում գոտկային ցալքը նուրբ և կարճ էին լինում։ Այս արխալուղներն ավելի շատ հիշեցնում էին կանացի վերնասկեստ համարվող չապկան, ընդհանրապես լինում էին բութայի ձևով, նիլուֆարի թևերով։ Դեպի արմունկն ուղիղ լինող նիլուֆարի թևն շուշանի տեսքով կտրված էր արմունքից ներքև։ Արխալուղի թևի բերանին մեջքի մի կտորից ավելացվում էր երկու մատլայնությամբ ցալք։ Թևի բերանին ավելացված կնճիրները արխալուղին ավելի կոկիկ ու գեղեցիկ տեսք էին տալիս։ Կանացի արխալուղները միմյանցից տարբերվում էին գոտկատեղի տեսքով, օձիքի և կիսաշրջազգեստի բնույթով։ Ադրբիջանի ազգագրական շրջանների շարքում իրենց ոճով ու վարգույներով աչքի ընկնող Ղարաբաղյան տարածքները կարևոր տեղ են գրավում։ Նկարում պատկերված արխալուղը պատկանում է 20-րդ դարի սկզբին։ Նմուշը պատրաստված է թիրմայից և զարդարված է բավտայով և սև աչկերով։ Վերնագիր, Ղարաբաղի մշակութային ժառանգություն, CBC FM-ի և Ադրբեջանի մշակութային նախարարության համատեղ նախագիծ։